Պարոն Սողոմոնյան, կրկին Վերին շրջայի հատվածում, Ջերմիկի հատվածում լարված իրավիճակ է։ Ի վերջո ինչ եք կարծում, կհաջողվի դադարեցնել եւ կանոնացնել իրավիճակը։ Գիտեք, որևիցե բան չեն կարող ասել, չիմանալով թշնամու ձեռնարկած այս այսօրվա առավոտվանից սկսած ակտիվացման գործողությունների տրամաբանությունը, չլինելով ռազմագետ, խորամուխ չլինելով ռազմական գործողությունների բնույթի մեջ։ Մի բան ակնհայտ է, որ դատելով թշնամու հայտարարություններից, նրա մտադրություններն իմանալով, մի բան ակնհայտ է, որ արվում է ամեն ինչ հիմք նախապատրաստելու համար ավելի մասշտաբային գործողություն ձեռնարկելու, ճեղքում իրականացնելու եւ ուժով միջանցքը բացելու, առնվազն միջանցքը բացելու, բայց ավելի այսպես որպես պրոգրամա մաքսիմում ասած տարբերակով ավելի մեծ նպատակ հետապնդելով ռազմակալելու բոլոր այն շրջանները, հնարավոր այն շրջանները, որոնք կկապեն այսպես կոչված Ադրբեջանի արևմտյան շրջանները, ես ասում եմ դա այսպես կոչված, հա, Նախիջևանի հետ։ Հիմա ռազմական գործողությունները դադարեցնելը առաջին հերթին Հայաստանի Հանրապետության հնարավորություններից է կախված։ Մենք ամբողջ խնդիրը նրանում է, որ 2009 թվականի նոյեմբերի 9-ից հետո, 2020 թվականի նոյեմբերի 9-ից հետո չենք կարողացել տեսնել նպատակադրված գործողություն մեծ ռեսուրսներ ներդնելով Հայաստանի պաշտպանունակության բարձրացման վրա։ Մենք դա չենք տեսել ոչ Հայաստանի Հանրապետության բյուջեում, ոչ ռազմական սպառազինությունների գնման պլանի հետ կապված, չենք տեսել հանրային աշխատանքներում։ Այսինքն ոչ մի ոլորտում չի զգացվել, որ Հայաստանի Հանրապետությունը պատրաստվում է պատերազմի, ոչ թե որ ինքը հարձակվի կամ այն մտադրության, որ լինի պատերազմ, այլ պարզապես տեսնելով, հասկանալով, որ հնարավոր է այսպիսի մասշտաբային գործողություններ, տեսնելով, որ թուրք-ադրբեջանական անվերջ շարունակվող բազմաթիվ զորավարժություններ են տեղի ունենում, այդ զորավարժությունները պարզ չէ, որ Հայաստանի Հանրապետության դեմ են, Արցախի դեմ են, այս ամեն ինչ հաշվի առնելով մեզ մոտ կարծես սովորական նորմալ կյանք լինի, ու դրա արդյունքները արդեն տեսանելի են, ցավոք սրտի։ Թուրքիան էր երեք աջակցում Ադրբեջանին եւ նշում էր, որ Հայաստանն է հարձակում սանձազերծել։ Բնականաբար այդպես պետք է լինի, նրանք էլ թուրքախոս պետությունների այդ իրենց կազմակերպություններում, կազմակերպության համաժողովում այդպիսի հայտարարություն, հակահայկական հայտարարություն ընդունեցին եւ ակնհայտ է, որ Թուրքիան ամեն կերպ հնարավոր բոլոր միջոցներով պետք է աջակցի պաշտպանի Ադրբեջանին, այլ չասած, որ արդեն Նախիջևանում իրենք կապ ունեն եւ ինչքան մատակարարումների հնարավորություններ կան այնտեղ, եւ մենք չգիտենք, թե ինչեր են բերել թուրքերը այնտեղ, ինչեր են տեղակայել։ Մենք նաեւ գիտենք, որ վերջերս նաեւ այդ ավիա բազան է էլի թարմացվել Ադրբեջանի զորավարժանքների անվան տանք, F-16 կործանիչներ եւ այլն եւ այլն։ Հա, ու այս պարագայում մենք տեսնում ենք երեկվա ռազմական գործողությունների արդյունքները վերլուծելով, համեմատելով դրանք օրինակ քարորիա պատերազմի արդյունքների հետ, մենք տեսնում ենք, որ փաստորեն եւ քարորիա պատերազմի ժամանակ 2016-ի մասին է խոսքը, կիրառվել են գրեթե նույն զինատեսակները, հրտբաներ, հրետանի ականանետներ եւ բան, անօթաչու թռչող սարքեր։ Եվ 2016-ին է այդ լրակազմը օգտագործվել, եւ հիմա է 3 է օգտագործվել այդ ամեն ինչը, բայց մենք տեսնում ենք, որ 3 մի քանի ժամվա մեջ մենք 2016-ի ապրիլյան պատերազմի համեմատ շատ ավելի անհամաչափ կորուստներ ենք կրել։ Դա արդեն խոսում է ընդհանուր առմամբ պաշտպանունակության մակարդակի ցածրացման մասին։ Սա է մեզ մտահոգում, որ մենք փաստորեն տեսնում ենք, որ պետականորեն չի կազմակերպվում անհրաժեշտ ձևով, անհրաժեշտ չափով չի կազմակերպվում Հայաստանի պաշտպանունակությունը։ Մենք տեսնում ենք, որ նորից զորանոց են հրթիռակոծում, հա, հրետակոծում կամ հրթիռակոծում, ես չգիտեմ, ամեն դեպքում հարված է եղել զորանոցի վրա, որտեղ քնած են եղել զինվորներ, հա,
Datelov în hangamankiți vor nman meng dar da spatmțiunețele în Kerpazar Santva Canin. Ha? E arca e relăsteuțian terecat vățiune eta huzacan vor șnamin, zorchere centronați nu, ujere centronați nu, ujere cu acum, vorim petche hetevi harvață. Et paragai mișpese în tultalis vor spisi harțele în araceană. Vor un hasărat ca hațineris mod, țasman, zairuiti, terichentalis. E hascanalie vor pastore datelov. Naev e recva el uitiți, Nicol Pașiniani. Vor asta ni hara petuțiune voște incne patrastvum haka darțelu, arțunavet haka harvaț talu. Ail parzapes nici vor imitațion gorțoguțiunneren. Iracanațvum, voronț celinelu, arțun ciunenalu, arțun cum de asemenea de canivor vocin ciuneng, voș mi arțun citaveți, inci forțeți, inci ce stați veți, vrem pe că zicem că pervelu hamar. Este rama banuțiun ne-ncresc, nu este tendenț ne-ncresc, nu tra e da e paceară voș, espe să simt nabu hava că espe și au cum. Հապկա առաքելություն է ուղարկելու Հայաստան, տեսնում ենք նաև Ռուսաստանից են կոչեր, ԱՄՆ-ից են կոչեր հնչում, Ֆրանսիայից են կոչեր հնչում, նաև ԱՄՆ-ն նշում էր, որ չպետք է զենք տրամադրվի Ադրբեջանին, ինչ կարող են, որքանով կարող են այս հայտարարությունները, այս գործողությունները զսպող դեր ունենան։ Հայ ժողովրդի պատմության մեջ, հատկապես վերջին 100-ամյակի պատմության մեջ, բազմաթիվ են եղել այն դեպքերը, երբ որ հայ ժողովուրդը գտնվել է պատերազմի մեջ ռազմական գործողությունների ծանր փուլերում եւ դաշնակիցների կամ պսևդո դաշնակիցների կողմից եղել են քաջալերման, հուսադրման, հակառակորդ կողմին դատապարտման հայտարարություններ։ Հայտարարությունը վերբալ գործողություն է։ Հայտարարությունը ագրեսոր կողմը ընդունում է որպես իգիտություն։ Պատասխանում է հայտարարությամբ, մերժում է, ասում է, որ հայկական կողմն է ընդհակառակը սկսել եւ այլն։ Այսինքն այս հայտարարությունները որևիցե արժեք չունեն։ Արժեք կունենա, այսինքն օգնությունը, աջակցությունը կլինի այն դեպքում, երբ որ Հայաստանի բարեկամ դաշնակից պետությունները եւ կառույցները տեսնեն, որ Հայաստանի Հանրապետությունում կյանքը բերված է հենց պատերազմի արհավիրքներին հակադարձելու տրամաբանության, այսինքն որ Հայաստանի Հանրապետությունը պատրաստ է դրան։ Այնպես օրինակ ասենք Ուկրաինայում է տեղի ունենում եւ ինչու են Ուկրաինային աջակցում։ Աջակցում են նրա համար, որովհետեւ այնտեղ կազմակերպվել է դա, կազմակերպվել է եւ կռիվ են տալիս, այսպես ասած։ Բոլորովին նոր ստացանք տեղեկատվություն, որ Ուկրաինայի բյուջեի 50%-ը ուղղված է ռազմական որոշում են ընդունել բյուջեի 50%-ը ուղղել ռազմական անվտանգային կարիքներին, այսինքն ռազմական բնույթի ծախսերին։ Սա արդեն ինքնին խոսում ցուցանիշ է, որ կյանքը այնտեղ պատերազմական տրամաբանության մեջ է։ Եվ այս պայմաններում է, որ զենք կտրամադրեն կամ, չգիտեմ, ասենք նույնիսկ ասենք այլ ցանկացած այլ տիպի աջակցություն կարող են տրամադրել դաշնակից բարեկամ երկրները կամ կառույցները։ Բայց առանց դրա, որքան էլ ՀԱՊԿ-ը նիստանի, որքան էլ ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը նիստանի, մենք տեսել ենք ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը 1990-ականներին էլ ունեցել նիստեր եւ բանաձևեր է ընդունել։ Ինչ շոշափելի արդյունքներ են դրանք տվել, ոչ մի շոշափելի արդյունքներ դրանք չեն տվել։ Հա պետք է մեր քայլերը գնահատենք, ելնելով արկա իրողությունների, ձեռնելով աշխարհակաղակական ճարտարապետությունից եւ մեր ռեսուրսների գնահատմամբ նրանից, թե մենք ինչի ենք պատրաստ անելու մեր ուժերի գերլարմամբ առավելագույն չափով։ Հենց սա չենք կարողանում մենք տեսնել։ Արցախյան պատերազմը եղավ եւ ավարտվեց այդ ժամանակ իշխանության կողմից, նաեւ հանրության որոշ հատված պնդում էր, որ Հայաստանի հետ կապված այդպես չի լինի, միջազգային հանրությունը չի թույլ տա, քանի որ սա ճանաչված ինքնիշխան Հայաստանը հանրապետություն է։ Պաստորեն, այս ամենը միֆեր եւ թշնամու նպատակներն ավելի հեռուն են գնում եւ իրեն կանգնեցնող չկա այս գործում։ Որ միջազգային հանրությունը թույլ չի տա, սա մտածողություն է, ոչ թե հիմնվելով ինչպես է, ինչպիսին է իրականում աշխարը, այլ հիմնվելով այն մտքի վրա, թե ինչպիսին դուք ուզեիր, որ լինի աշխարը։ Այսինքն սա ցանկալիա կենտրոն մտածողություն է, եւ ասենք մտածում ես այնպես, ինչպես որ կուզես, որ լինի, բայց իրականությունը բնականաբար ցանկությունների հետ հաճախ չի համապատասխանում։ Եվ իրականությունն այն է, որ այսօր 21-րդ դարում աշխարակարգը փոխվել է,
աշխարհակարգը փոխվել է, կոնֆլիկտող զույգերը շատացել են, գլոբալ արճակատումը, գլոբալ դերակատարների միջև արճակատումը, արճակատման վայրերը, այսպես ասենք, առիթները շատացել են, ու այս պարագայում ինքնիշխան պետությունների տարածքներ, ներխուժումները կարծես թե ցավոք սրտի դարձել են սովորական բնույթ։ Առաջ աշխարհը, այսպես ասած, ուրիշ տրամաբանության մեջ էր, աշխարհակարգը ուրիշ տրամաբանության մեջ էր, դաշինքային հարաբերություններն ավելի հստակ ու որոշակի էին, այսօր այդպեսին չէ։ Այսօր մենք տեսնում ենք շատ պետություններ, շատ ինքնիշխան պետությունների տարածք ներխուժելիս։ Մենք տեսնում ենք Թուրքիային Սիրիայում, մենք տեսնում ենք Թուրքիային Իրաքում, օրինակի համար, մենք տեսնում ենք Թուրքիային Լիբիայում, հա, մենք տեսնում ենք Թուրքիային Արցախում, եւ այսպես շարունակ։ Հետևապես, միջազգային հանրություն հասկացությունը հիմա ներկայիս փուլում NPC հանրություն է, որի գործողությունները հիմնականում խոսքային վերբալ բնույթի են, ինքը չունի ներազդելու, անվտանգություն ապահովելու գործուն միջոցներ, չկա միջազգային ոստիկանություն կոչվածը պետությունների գլխին կանգնած, որ պետությունների իրավունքների շահերի խախտման դեպքում միջամտի, այսինքն՝ ի տարբերություն պետության ներսի միջազգային հարաբերություններում, միջազգային քաղաքականության մեջ անարխիա է, եւ այդ անարխիան ավելի է սրված վիճակում է այսօր գտնվում։ Հետևապես, այսպիսի տարածաշրջաններում, որտեղ անարխիան սուր է արտահայտվում, յուրաքանչյուր պետություն պետք է ինքը մտածի իր գոյությունը պահպանելու համար, ովքեր պետության թիվն է գործառույթը, գոյությունը պահպանելն է։ Մենք այսօր դա չենք տեսնում մեր ղեկավարության, երկրի ղեկավարության կողմից։ Ընդհակառակ, այս լարված պայմաններում, ասում է Արսեն Թորոսյանը, ասում է պետք է համակեցության կանոնների վրա կենտրոնանանք մենք, այսինքն գիտեք ինչ, այսինքն եթե այդպես ասում, նշանակում է ընդունում, մտածում է, որ մենք ենք այսինքն հարցակում, համակեցության կանոնները մենք պետք է խնդրենք, մենք պետք է նախաձեռնենք համակեցության կանոնների շուրջ խոսակցություն թշնամու հետ, այսքանից ավել էլ ինչ, այսքան նախաձեռնելուց ավել էլ ինչ, այսքան ստորանալուց, նսեմանալուց ավել էլ ինչ կարող ենք մենք նախաձեռնել։ Տեղապես մնում է, որ մեր քաղաքացիներին էլ կոչ անենք, գուցե շատերը չեն տեսնում ինչ-որ հստակ ծրագիր, բայց պետքա գոնե այդ հանրային պահանջը ձևավորել, որը, որ առանձին մարդկանց թույլ կտա ստեղծված իրավիճակում, հանրային մեծ պահանջի իրավիճակում ավելի արագ ու օպերատիվ ձևով հասկանալ ստեղծված իրավիճակից դուրս գալու ելքերը, որոնք են, քայլերը, որոնք են։